Ես պատերազմի դեռ փոքրուց եմ հիշում, ճիշտ է, ես արմատներով Հայաստանից եմ, բայց երբ որ պետք է Ռուսաստան գնայինք մենք, տատիկս էր ինձ տանում։ Օդանավակայանում տեսա, թե ոնց են մարդիկ այդ օդանավի ձայներից պարկում գետնին, ես այն ժամանակվանից եմ իմացել պատերազմի ինչը։ Ու հետո, երբ որ 8 տարեկանից տեղափոխվեցինք Շուշի քաղաք, այդ քանդած տները, ավերակները, այդ ամեն ինչը տեսնելով, չգիտեմ, կարծես ավերակները խոսային քո հետ, շատ ահավոր էր, որտեղ լրիվ ավերված էր, ու մեծանում ես, տեսնում ես, թե ոնց են կամաց-կամաց իրենք սիրուն անում, ցեր, չգիտեմ, երիտասարդանում է ծեր քանդված շենքերը, ու միանգամից հանկարծ սենց աղետի նման նորից ամեն ինչ փլուզվում է, մարդկանց տարիների աշխատանքը, այդ ստրեսային վիճակից հազիվ դուրս եկած ժողովրդը նորից միանգամից ստրեսի մեջ են հայտնվում, այդ էլ շատ ահավոր է։ Չգիտեմ, մենք ոչ մեկս չէինք ուզում գայինք, ուղղակի երեխաների ապահովության համար պետք է գայինք։ Ես ընտանիքիս հետ, 4 բալիկներիս ու ամուսնուս հետ բնակվում եմ Շուշի քաղաքում, դա Շուշին հաղթական քաղաք է, ինքը չենք կարա մենք ընդեղ ապրենք ու հաղթեք դուրս չգանք։ Ամսի 27-ի առավոտն էր, բոլորս քնած էինք ու հանկարծ ցնցումն էր զգացի, ճիշտ ասած մինչև առավոտը գիշեր ժամը 3-ի կողմերն էլ, ես նան եմ զգացի ցնցումն էր, բայց մտածեցի երկրաշարժը, դե վերեմ կենում երեխաներին նայում, որ հանկարծ չվախենան բան, հետո առած ժամը 7-ից երևի 10-ի կողմերները տենց, ահա որ ցնցվեց տունը։ Ցնցվեց Մարիաս վազելով եկել է, մամա ասում է, այս ինչ է, պատուանա ջարդվե, քարերը թափում, ասում է, բանի վրա, կտունի վրա, այդ տպավորություն էր, ճիշտ է, քարեր չէր թափում, բայց այդ տպավորությունը, որ անթատ իրար հետևից խփում էին, երեխեքի մոտ տպավորվել էր, թե պատը բռնվել է ու թափում է, թե պապայից է թափում, չգիտեն։ Հասկացանք, որ իրար հետևից անթատ խփում են ձայներից ու չգիտենք արդեն ինչ անենք, մեծ տղաս վախեցած գոռում էր, մտեք սենյակները, մտեք սենյակները, որ հանկարծ երեխեքին վնաս չլինի։ Հետո մտա Facebook ու տեսա, որ չէ, իսկականից ինչ-որ բան է կատարվում, սկսեցի արդեն տրիվոգայի ձայները բան, երեխեքը ոչ ուզում են հաց ուտեն, ոչ որ անեն, դե չէի կարա ես պանիկայի մեջ ընկնեի, ցույց էի տալի, որ սա նորմալ է, հանգիստ է, մերոնք ուղղակի փորձարկումներ են անում, մենք Շուշիում ՊՎՕ ունենք, ասում եմ, իրանք երևի ինչ-որ բաներ են էլի անում։ Մի երբ երեխեքին կերակրել եմ, կենթայինեն կերակրել եմ, շուն ու կատու ունենք, կերակրել եմ ու տեսնեմ անթատ գրում եմ, որ մոտեցեք ձեզ մոտական նկուղները, քանի որ մենք սեփական տունն է մերը, բայց չունենք նկուղ, ապաստարան չունենք, տան մոտ համալսարան կա ու համալսարանը ուներ ապաստարան, մինչև ժամը 4-ը մնացել ենք տանը, ասեցի ու կերակրեմ բան, որ գնանք խանութները, ոչ մեկ չէր բացվել, ոչ կարողանում էինք հաց առնենք, ոչ մի, ահավոր մի հատ վիճակ էր, երեխեքի հետ գնացինք նկուղ այդ համալսարանի, գիշերը սեղանների վրա են քնել երեխեքը, փոքրերը, մեծերը նստած վիճակում էինք, գիշերը մնացինք, ամբողջ գիշերը ամուսինը զանգում էր, որ պիտի գամ ձեր հետևից, ինքը Հայաստանում էր, երկրորդ կարգի հաշմանդ եմ ա, ինչքան ուզած չտարան իրան, ասացի չէ կմնամ, հետո առավոտյան, երբ որ լույսը բացվեց, լսեցինք, որ Ստեփանակերտում հաց թխել են ու բերել են Շուշի արդեն հաց խանութները, արագ գնացել եմ հաց, մի քանի բան վերցրել, որտեղ մտածեցի, որ կմնանք նկուղում էլի, հետո եկա, տեսա, չէ, նորից է շատանում, որտեղ մարտունի կողմում արդեն ահավոր վիճակ էր,